Յուրաքանչյուր ուսումնական տարին սկսվում է հասարակությունը սթրեսին ենթարկելով։ Այս տարվա մեկնարկը ազդարարվեց նրանով, որ այբբենարաններից անհետացել է Մեսրոպ Մաշտոցի նկարը, որը ըստ կրթության նախարարի թաքնվել է 23-րդ էջի QR կոդի հետևում, այսինքն 10 փականի հետևում։ Ի՞նչ է դա ենթադրում։ Ենթադրում է, որ առաջին դասարանցին պետք է սմարթֆոն ունենա, որքանով է դա ճիշտ, որքանով է դա նպաստում առաջին դասարանցու զարգացմանը եւ առողջության պահպանմանը։ Թե պիտի ուսուցիչը QR կոդով ներկայացնի Մեսրոպ Մաշտոցի արժեքը հայի համար, թե ծնողը պիտի տանը QR կոդով ներկայացնի Մեսրոպ Մաշտոցին։ Իսկ վիճակագրական տվյալ ունեք, քանի աշակերտ է ընդհանրապես QR կոդերին հետևում, քանի տարի է արդեն QR կոդեր գոյություն ունեն դասագրքերում։